Բարև ձեզ, սիրելի քուր եղբայրներ։ Այսօր մեր 11-րդ թողարկումն է, սիրելիներ, որը կներեք, շատ կներեք 12-րդ թողարկումն է, որը այսպես է վերնագրված. Առանց Սուրբ Հոգու մարդը չի տարբերվում չար մարդուց։ Այսինքն, եթե մարդը Սուրբ Հոգին չունենա իր մեջ, չի տարբերվում անհավատ մարդուց։ Եթե ինքը հավատում ասում, եթե գալիս ասում, բայց Սուրբ Հոգին չունի իր մեջ, ինքը չի տարբերվում ոչ մի հատ անհավատ կամ չար կամ սատանայի ծառաներից։ Ինչ հասա նշանակում, ես համարներ եմ հանել, հեսա մի քանի հատ կարդանք ու կխոսենք դրա վրայով, որը նորից եմ կրկնում, էլի շատ անհրաժեշտ է Աստծո խոսքը ճիշտ հասկանալու համար։ Մենք պետք է հասկանանք Աստծո խոսքը ճիշտ, որն է Սուրբ Հոգին, ոնց իմանանք մենք Սուրբ Հոգի ունենք թե չէ, որպեսզի նորից զանազանենք, թե մենք անհավատ ենք, թե Աստծո որդիներ ենք։ Կարծում եմ ես բոլորի շինության համար Հուդայի թղթերի, Հուդան մի գլուխա, Հուդա թուղթ, 10-16-րդ խոսքերը, լավ, 10-ից կարդամ, մի քիչ երկար է սա, բայց ես կարդում եմ, որպեսզի մենք տեսնենք, թե Հուդայի թղթերի մեջ ոնց է Աստված մեզ հասկացնում, որ Սուրբ Հոգու անհրաժեշտությունը պետք է մեր մեջ, ամեն մի հավատացյալ մարդու մեջ, որ մենք պետք է սիրենք Սուրբ Հոգին, որ պետք է ընդունենք Սուրբ Հոգին, որ պետք է ընդունենք Սուրբ Հոգին մեր մեջ։ Տեսեք, Հուդա 10-րդ խոսք. Իսկ սրանք այն բաները, որ չեն իմանում, հայհոյում են, և ինչ որ էլ անխոս անասունի պես բնականաբար գիտեն, նրանցում ապականվում են։ Վայ նրանց, որ Կայինի ճանապարհովը գնացին և Բաղամի մոլորությունովը վարսքին նվիրվեցան և կորխի հակառակությամբ պես կորան։ Բոլորս էլ մենք գիտենք, այս բոլորի մասին էլ ես խոսացել եմ անցած թեմաների ժամանակ, թե որն է Կայինի ճանապարհը, որն է կորխի դատանի, Բաղամի մոլորությունը և այլ և այլ, այս բոլորի մասին խոսացվել է սիրելիներ։ Սրանք գայթակղության ժայռեր են ձեր սերի խնջույքներումը, որ աներկյուղ միասին ուտելիս խմելիս իրենց անձերն են արածեցնում։ Անջուր ամպեր են քամիներից տատանված, պտղակորույս անպտուղ ծառեր, երկու անգամ մեռած արմատախիլ եղած, ծովու կատաղած ալիքներ, որ իրենց անձերի ամոթն են փրփրեցնում, մոլյար աստղեր, որոնց պահվում է հավիտենական խավարի մութը։ Ենոխն էլ, որ 7-րդն էր Ադամից, սրանց համար մարգարեացավ և ասաց. «Ահա Տերը եկավ իր բյուրավոր սուրբերովը, որ դատաստան անե ամենին»։ Տեսեք, լավ, այսքան շատ մանրամասը չկարդան, որտեղ ամեն մի խոսք ունի իր ամենությունը, եթե ամեն մի խոսք էլ մեկնեմ, ահագին ժամանակ կտևի, ես չեմ ուզում մեծ ժամանակ տրամադրվեմ ամեն թեմայի ժամանակ, որ կոնկրետ մենք իմանանք ու հասկանանք, որ նա Սուրբ Հոգի կյանքը, ինչի համար է առանց Սուրբ Հոգի մարդը մեռած, Աստծո հեռու, անհավատ, չար։ Տեսեք, 16-րդ խոսքում ասում է, «Սրանք տրտնջացողներ և սպսացողներ են, որոնք իրենց անձերի ցանկությունների պես են գնում և նրանց բերանը ամբարտավան բաներ է խոսում, երեսպաշտություն են անում շահի համար»։ Երեսպաշտություն են անում շահի համար։ Սիրելիներ, ով ուզում է ըլնի, ամեն մարդ ինքը իր մեջ կարա քննի, եթե դու երեսպաշտություն ես անում մի մեծահարուստի կամ ինչ-որ մեկին քո շահի համար, դա Սուրբ Հոգին չի, Սուրբ Հոգու պակասն է։ Եվ ամեն մարդ կարա քննի ինքը իրան, թե ինքը անում է այդ երեսպաշտությունը, թե չէ, դիմացինը կարող է չտեսնի, բայց ինքը տեսնում է։ Սրանք են, որ ջոկում հեռացնում են իրենց, շնչավորներ, որ հոգին չունեն։ Սրանք են, որ ջոկում հեռացնում են իրենց, շնչավորներ են իրանք, որ հոգին չունեն։ Տեսեք, հիմա կարդամ ես Հռոմեացիների 12:21-ը, ամեկի շինության համար, Հռոմեացիների 12:21-ը. «Մի հաղթվիր չարիցը, այլ բարիով հաղթիր չարին»։ Բարին, բարիով հաղթիր չարին։ Լավ, հիմա ես էլ կարդամ ու սկսենք մեկնաբանությունը։ Գաղատացիների 5-րդ գլուխ, 22-րդ խոսքը։ Գաղատացիների 5-րդ գլուխ, ըհը, 22-րդ խոսքը ասում է, «Բայց հոգու պտուղը
դու գիտեք որնա մարմնի գործերը, սկզբից այդ մասին է խոսում ու շարունակության մեջ ասում է, բայց դու գիտեք որնա հոգու պտուղը, սեր, ուրախություն, խաղաղություն, երկարնամտություն, քաղցրություն, բարիություն, հավատք, հեզություն, ժուշկալություն, այդպիսիների դեմ օրենք չկա։ Բայց նրանք, որ Քրիստոսիններ, իրենց մարմինը խաչը հանեցին կիրքերով և ցանկություններով միասին։ Եթե հոգով ենք ապրում, հոգով վարվենք, սնապարտ չլինելով, իրար գրգռելով և իրար վրա նախանձելով։ Տեսեք, այս երեքը ես կարդացի երեք տեղեր Աստվածաշունչից, իհարկե շատ տեղեր կարելի է քննելու հանել, որտեղ ամբողջ Աստվածաշունչը չարի և բարի մասին է խոսում Աստված, չարի բարի զանազանության մասին է մեզ իմաստությունը գիտություն տալի, որ մենք հասկանանք որն է չարը, որն է բարին, որն է Սուրբ Հոգին, որն է Սատանայի Հոգին։ Սա պետք է մենք հասկանանք, պետք է զանազանենք, որպեսզի ընտրություն կատարենք մենք, ընտրության առաջ որպեսզի կանգնենք մենք։ Դրա համար տեսեք, այն չար գործողները, որ Բաղամի ճանապարհով գնացին Կորխի, Դաթանի Աբիրոնի կամ չար ճանապարհերով գնացին, դրանք են, որ հոգին չունեն, շահի հետևից են մոլորված գնում, իրանց անձը ջոկում են, իրանց բարձր են պահում մնացածից։ Սա պետք է մենք հասկանանք, որ սրա մեջ Սուրբ Հոգին չկա։ Եթե Սուրբ Հոգին չկա, Սուրբ Հոգու պտուղները գաղատացիների մեջ կարդացինք, որ սեր, բարություն, արդարություն, ժուշկալություն եւ այլ եւ այլ է։ Սեր, եթե կա, դա Սուրբ Հոգու պտուղն է։ Իսկ եթե սեր կա, ես իմ անձը չեմ ջոկի, ես իմ անձը չեմ բարձրացնի, ես դատավոր չեմ լինի դիմացինի վրա։ Տեսեք, ինչքան կարևոր է Սուրբ Հոգին, որպեսզի մարդը փրկվի։ Եթե դու չունես սրանք, փրկություն չկա։ Երբեք չասես, Աստված կների, Աստված բարի է, դե մենք մարդ ենք, էլի կարող ենք մեղք գործենք։ Սիրելիներ, իհարկե մենք մարդ ենք, Ադամ ենք մենք, բայց մեր մեջ Աստված է բնակվում։ Իսկ եթե Աստված է բնակվում, ինչի՞ եմ ես չար գործեր անում։ Ուրեմն Աստված չի բնակվում, ուրեմն Սուրբ Հոգին չի բնակվում իմ մեջ, որ ես չար գործեր եմ անում։ Ես մեռնում եմ ամեն օր, Պողոս Առաքյալն ասեց, իմ մեջ Քրիստոսն է բնակված, ինձի նմանվեք, որովհետև ես էլ Քրիստոսին եմ նման, եւ այլ եւ այլ, լիքը տեղեր կա, որ սիրելիներ, մենք պետք է հասկանանք, որ մեր մեջ բնակվում է Աստված։ Եթե մենք չարին, Աստված, նորից եմ ասում, Սուրբ Հոգին, Սուրբ Հոգին է Աստված, նրանք մեկ է, Սուրբ Հոգին, Սուրբ հասկացողությունն է իմ մեջ ապրում։ Եթե չարը գալիս է, մեկը հայհոյումա կամ անպատվումա կամ կրակոտ նետերով ըստ Աստվածաշնչի լեզվի, հոգևոր խորհրդով ասեմ, մեկը իր չար նետով հարվածումա ինձի, եթե ես բարիով պատասխանեմ, նա կփախչի, կհաղթեմ ես իրա։ Այսինքն իրա այդ անարգանքին ես հեզությունով պատասխանեմ, իրա անեցքին ես օրհնությունով պատասխանեմ, ոնց որ Հիսուս Քրիստոսն էր անում, խաչը գնալուց, խաչի վրա և իր ամբողջ ապրած այդ 3.5 տարիների ընթացքում, որ գործնեություն արեց, այս բոլոր ընթացքում չարով, բարիով միշտ հաղթահարում էր չարին։ Չարա, որ քարերին ասաթու հացլն է, չարա դա, գիրա դա, բայց Հիսուսը բարիով էր պատասխանում, ասո խոստն է կյանքը, ածոջի որ մարդ կապրի բերնա։ Հասկանում եք, բարիով հաղթեց չարին, և գրված է, որ Սատանեն թողեց ու հեռացավ իրանից, ինչի համար, որտեղ Քրիստոսը հաղթահարեց բոլոր մարմնավոր հասկացողությունները, բոլոր չար հասկացողությունները։ Դրա համար, եթե դու բարիով, բարի վարվես, չարը կփախչի քեզանից։ Այսպիսի օրինակ շատ եմ ասել, մեկ անգամ էլ կասեմ, որ երբ որ տան մեջ լույսը դու վառում ես, խավարը փախչում է, մինչև լույսի վառվելը խավար է։ Հենց լույսը դու ընդունում ես քո մեջ, վառում ես այդ լույսը, փախչում է խավարը, էլ տեղ չունի խավարը։ Դու այնքան ժամանակ պետք է խավարը քեզանից փախչի, քանի դեռ լույսը կա։ Հենց լույսին մերժում ես, լույսը գնում է խավարը, արդեն դու խավարին չես հրավիրեմ, քո ցանկությամբ չի, խավարը տիրում է, հենց լույսը գնում է։ Դրա համար ասու բացակայությունը մի ունեցեք, Սուրբ Հոգու բացակայությունը մի ունեցեք, Սուրբ Հոգին եթե բնակվես ձեր մեջ, խավարը փախչում է, չարը գնում է, չար գործերը քեզանից գնում է։ Այսքան ամեքի շինության համար, այսքան ասեցի, որպեսզի մենք իմանանք, որ Սուրբ Հոգու ներկայությունը պարտադիր է, Սուրբ Հոգին ճանաչել է պետ, որ ընդունենք իրան, պետք է գիտենանք, գիտություն ունեցանք մենք, որ Հիսուս Քրիստոս ասաց այն խոսքերը, որ ձեր հետ խոսեցի, հոգի է ու կյանք, Սուրբ Հոգին է ու կյանքն է, որին ընդունեք, որով կփրկվեք։ Սա պետք է մենք գիտակցենք սիրելիներ, ու այն ժամանակ մեր աչքերը լուսավորելով կտեսնենք չարը բարին, որն է, և ընտրություն կանենք դեպի բարին։ Սա կարևոր հիմք Աստվածաշունչը ճիշտ հասկանալու համար։ Այսքանը եղեք օրհնված Քրիստոսի անունով, ամեն։